Քննարկվել են Հայաստան-Վրաստան համագործակցության օրակարգային հարցեր, հայ-վրացական սահմանին տեղի ունեցել Հայաստանի և Վրաստանի վարչապետների առանձնասրույցը։ Հայ-վրացական բարեկամության կամուրջ, Դևեդ գետի վրա կառուցված նոր կամրջի բացման արարողությանը մասնակցել են Հայաստանի և Վրաստանի ղեկավարները։ Վարչապետ Փաշինյանը այցելել է Արևելյան Մաքսատուն, վարչության Բագրատաշենի Մաքսային կետ, ծանոթացել սահմանահատման գործընթացի կազմակերպմանը։ Մոսկվայի և համայն Ռուսիո Պատրիարք Կիրիլ Առաջինը Երևանի Սուրբ Մալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի կապակցությամբ ցավակցական հեռագիր է հղել վարչապետին։ Սուրբ Մալու առևտրի կենտրոնի տարածքում շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները։ Բրյուսելում կայացել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի և Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հանդիպումը, քննարկվել են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների և Եվրամիության ներգրավվածության հարցերը, հայտնել է Եվրամիության հատուկ ներկայացուցիչը։ Ադրբեջանի նկատմամբ կիրառած միջանկյալ միջոցը շարունակում է ուժի մեջ մնալ, մարդու իրավունքների Եվրոպական դատարանը վերահաստատել է նախկինում կայացրած որոշումները։ Կարմիր դրոշի խիստ նախազգուշացում Ադրբեջանին, ցեղասպանության կանխարգելման հարցերով զբաղվող Լեմկինի ինստիտուտը ահազանգ է հնչեցրել։ Հեռուստաընկերությունները կշարունակեն հեռարձակումները հանրային մուլտիպլեքսում մինչև նոր մրցույթների ամփոփումը, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովի որոշումը։ Օրենսդրական բաց, որի արդյունքում ստեղծվել էր իրավական ճգնաժամ և անլուծելի իրավիճակ հեռուստաընկերությունների համար, հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի կայացրած որոշման շուրջ զրույց Հորիզոնի տաղավարում իրավաբան Սիմոն Ֆարմանյանի հետ։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնը։ Հայ-վրացական սահմանին Բագրատաշենի հատվածում տեղի ունեցել Հայաստանի և Վրաստանի վարչապետների առանձնասրույց հանդիպումը կայացել է Հայ-վրացական բարեկամության կամրջի գործարկման արարողության շրջանակներում։ Փաշինյանը և Ղարիբաշվիլին կարևորել են կամրջի գործարկումը ընդգծել դրադերը երկկողմ տրանսպորտային հոսքերը առավել ձյուրին դարձնելու գործում։ Կառավարությունների ղեկավարները նշել են, որ բարձրաստիճան ինտենսիվ շփումները վկայում են հայ-վրացական հարաբերությունների դինամիկ զարգացման և քաղաքական երկխոսության բարձր մակարդակի մասին։ Քննարկել են Հայաստան-Վրաստան համագործակցության օրակարգային հարցեր։ Երկուստեք վերահաստատվել է բարեկամական կապերը խորացնելու և ակտիվ երկխոսությունը շարունակելու պատրաստակամությունը։ Ենթադրվում է, որ Դևեդ գետի վրա կառուցված նոր կամրջի շնորհիվ էականորեն կավելանա սահմանային անցման կետի թողունակությունը։ Այս կամրջի շինարարության մեկնարկը տրվել էր 2021-ի մայիսի 31-ին։ Մանրամասներ կներկայացնի Տիգրան Հովակիմյանը։ Սա Հայաստանի Բագրատաշեն և Վրաստանի Սադախլո հատվածում Հայաստանը Վրաստանը կապող բարեկամություն անունը կրող նոր կամուրջն է, որի բացման պաշտոնական արարողությանը ներկա էին Հայաստանի և Վրաստանի վարչապետերը։ Բարեկամության կամուրջը իրենից ներկայացնում է երկու կամուրջ, յուրաքանչյուրը մեկ ուղղությամբ 1 մետր հեռավորությամբ, երկու երթևեկելի գոտիներով և մայթով։ Դևեդ գետի վրայով անցնող միջազգային լավագույն չափանիշներին համապատասխանող 8.3 մետր լայնությամբ 160 մետր երկարությամբ կամուրջը ունի 5 թռիչք և մոտեցնող ճանապարհներ։ Կամուրջը մեր հայկական մաքսակետին միանում է ձախ կողմից, այսպես կոչված թունելային լիցքով։ Բագրատաշենի անցակետով է անցնում Հայաստանից արտահանվող և մեր երկիր ներմուծվող բեռների հիմնական մասը։ Կամուրջն ավելի ծանրաբեռնվածությամբ է աշխատելու, մասնագետների հավաստմամբ 4 անգամ ավելացվելու է թողունակությունը և այդ թվում ուղևորահոսքի առումով։ Պահպանվելու է նաև 5 կամուրջը, որ խցանումների ժամանակ ծառայի որպես այլընտրանքային ճանապարհ։ 30 մետր բարձրություն ունեցող սյան վրա ծածանվում է Հայաստանի Հանրապետության եռագույն դրոշը։ Բարեկամություն կամուրջի պաշտոնական բացմանը հաջորդեց Նիկոլ Փաշինյանի և Իրակլի Ղարիբաշվիլի համատեղ հայտարարությունը։ Անկասկած ընդհանուր արժեքների և պատմական ժառանգության վրա խարսխված մեր երկու եղբայրական երկրների դարավոր կապերը ունեն նման արդիական և ժամանակի պահանջներին համահունչ կարևոր ենթակառուցվածքի կարիք, որն ամուր հենք է ստեղծում մեր հետագա ծավալում համագործակցության համար։ Առավել քան համոզված եմ, որ այսօր առկա են բոլոր անհրաժեշտ նախադրյալները
Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության կարևոր առաջնահերթություններին համապատասխան զարգացնելու և խորացնելու հարաբերությունները եղբայրական Վրաստանի հետ։ Հարգելի ներկաներ, ներկայիս բարդագույն մարտահրավերների պայմաններում ակնառու աճ է արձանագրել հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերություններում։ Ես այսօր հաճելիորեն զարմացա, արձանագրելով, որ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ, եթե վիճակագրությունը ճիշտ է զեկուցել, 97% առևտրաշրջանառության աճ ունի։ Իհարկե, նախորդ տարիները, ետ կովիդյան տարին բազան այդքան էլ մեջ չեղը, բայց ամեն դեպքում սա շատ տպավորիչ ցուցանիշ է, որը կարծում եմ համատեղ և անդադար շարունակական և հետևական աշխատանքների իրագործման արդյունքը։ Մեր ինտենսիվ հարաբերությունների ֆոնին, երբ որ վերադառնում ենք և նայում ենք թվերին և տեսնում ենք այսպիսի պոզիտիվ տենդենսներ, դա իհարկե մեզ ոգևորում է, որ մեր ինտենսիվ հարաբերությունները փորձենք ավելի ինտենսիվ դարձնել։ Հայ-վրացական առևտրատնտեսական հարաբերությունները ունեն առավել մեծ ներուժ, և հենց սա նկատի ունեմ, որ այդ մեր աշխատանքով պետք է այդ ներուժը կարողանանք օգտագործել։ Համագործակցության խորացման լուրջ հնարավորություններ կան արդյունաբերության, գյուղատնտեսության, տեղագործության, տեղեկատվության և կապի, տրանսպորտի, էներգետիկայի, զբոսաշրջության և այլ ոլորտներում։ Ակնհայտ է, որ առևտրատնտեսական հարաբերությունների զարգացման համար առանցքային նշանակություն ունեն հաղորդակցային ուղիները, որոնք հնարավորություն են տալիս ինտեգրվել համաշխարհային տնտեսության և կենսական կապ հաստատել և ապահովել ազգային տարածաշրջանային և միջազգային մակարդակով։ Մեր երկկողմ համագործակցության տրանսպորտային ոլորտի առաջնահերթությունն ու տրանսպորտային միջազգային մի շարք կառույցներում փող գործակցությունը մեզ հնարավորություն են ընձեռնում իրատեսական քայլեր ձեռնարկել ոչ միայն Պարսի ծոծ, Սև ծով միջազգային տրանսպորտային միջանցների, այլև նաև տրանսպորտի ոլորտի հանգուցային կապ ապահովող այլ նախաձեռնությունների համար։ Լիահույս եմ, որ առավել ակտիվ աշխատանքների իրականացման և ձեռք բերված պայմանավորվածությունների համադրման ու կյանքի կոչման ճանապարհով արդեն իսկ հետաքրքրություն ցուցաբերած և այլ շահագրգիռ կողմերի ներգրավումը կնպաստի տարածաշրջանային հեռանկարային համագործակցությանը։ Գոհունակությամբ պետք է նշեմ, որ Հայաստանի և Վրաստանի միջև կանոնավոր ուղևորափոխադրումներ են իրականացվում թե ցամաքային, թե օդային ուղիներով։ Ինչ վերաբերում է բեռնափոխադրումներին, անհրաժեշտ է հավելյալ ջանքեր գործադրել և համատեղ շարունակական աշխատանքներ իրականացնել դրանց առավել դյուրին շարժն ապահովելու համար։ Այս համատեքստում ցանկանում եմ ընդգծել նաև երկաթուղային տրանսպորտային համագործակցության և մուլտիմոդալ, մասնավորապես լաստանավային փոխադրումների ընդլայնման կարևորությունը։ Տիկնակ և պարունակ, Հայաստանի համար Վրաստանը որպես կարանցիկ երկիր մեծ դեր ունի էներգառեսուրսների, կապի, հեղարահաղորդակության, հուսալի և անվտանգ մատակարման առումով։ Ավարտելով խոսքս, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր ներգրաված կողմերին, ֆինանսավորող, նախագծով և շինարական կազմակերպություններին, երկու երկրների բարեկամությունը խորհրդանշող այս ենթակառուցվածքը իրականություն դարձնելու և կատարված արդյունավետ աշխատանքի համար։ Վստահ եմ, որ գործադրված ջանքերը համապատասխան դրական լիցք կհաղորդեն հնարավոր բոլոր ուղություններով փոխշահավետ համագործակցությանը և մեր երկու եղբայրական կապերին։ Մեզ բոլորիս մաղթում եմ հետագա հաջողություններ և նորանոր ձեռքբերումներ իշխան մեր պետությունների առաջընթացի և մեր երկու ժողովուրդների բարօրության։ Շնորհակալ եմ և շնորհավորում։ Բարեկամության կամուրջը, որը միասին են կառուցել մեր համագործակցության և մեր բարեկամության հաջողությունն է մարմնավորում։ Երկու պետությունների տարածքում գտնվող համատեղ կառուցված ժամանակակից չափորոշիչներով և չափանիշներով 160 մետր երկարությամբ քարաշերտ կամուրջը հազվագյուտ նախագիծ է տարածաշրջանում։ Պետք է նշեմ, որ կամուրջը ոչ միայն Հայաստանի և Վրաստանի քաղաքացիների և հյուրերի համար կլինի օգտակար, այլ այն ռազմավարական նշանակություն է ձեռք բերում, որպես առևելք արևմուտք միջազգային ուղու նշանակալի մաս։ Ուզում եմ նշել, որ այսօր մեր երկրում ճանապարհային միջանցքի զարգացումը բարձր տեմպերով է ընթանում։
Վարչապետ Փաշինյանը նաև այցելել է Արևելյան Մաքսաթուն վարչության Բագրատաշենի Մաքսային կետ, ծանոթացել է սահմանահատման գործընթացի կազմակերպմանը, մուտքի ելքի ընթացակարգի առանձնահատկություններին, քաղաքացիներին մատուցվող ծառայություններին. Վարչապետին ներկայացվել են Մաքսակետի վերակառուցման ուղղությամբ իրականացվող աշխատանքները, գործնեայության կազմակերպման նոր մոդելը, առկա խնդիրները դրանց լուծման ուղղությամբ իրականացվելիք քայլերը. Վարչապետը կարևորել է սահմանային անցակետերի արդիականացման մատուցվող ծառայությունների շարունակական բարելավման, մաքսային գործառույթների արդյունավետության բարձրացման ուղղված ծրագրերը, ընդգծելով աշխատանքների որակյալ իրականացման անհրաժեշտությունը։ Մոսկվայի և համայն Ռուսիո Պատրիարք Կիրիլ Առաջինը Երևանի Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունի կապակցությամբ ցավակցական հեռագիր է հղել Նիկոլ Փաշինյանին։ Խորապես կարեկցում եմ եղբայրական Հայաստանի ժողովրդին և խնդրում եմ փոխանցել ցավակցության իմ խոսքերը բոլոր նրանց, ում դիպչել այդ սարսափելի դժբախտությունը։ Ուզում եմ վստահեցնել ձեզ, որ ռուս ուղղափար եկեղեցին և երևանյան հայկական թեմը պատրաստ են ցուցաբերել բարոյական աջակցություն բոլոր նրանց, ովքեր դրա կարիքը ունեն, ասվում է հեռագրում։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը խորապես վշտացած է Երևանում տեղ ունեցած պայթյունի հետևանքով զովաստերի և վիրավորների համար, այդ մասին չեպազրույցի ընթացքում հայտարարել է նրա փոխոսնակ Ֆարհան Հակը, ավելելով, որ Անտոնիո Գուտերեշը իր անկեղծ ցավակցությունն է հայտնում զովաստերի ընտանիքներին, Հայաստանի կառավարությանը, ժողովրդին։ Միավորված ազգերի կազմակերպությունը սկսու այս օրերին կանգնած է Հայաստանի ժողովրդի կողքին, նշել է Հակը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունից հայտնում են, որ Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում շարունակվում են որոնողափրկարական աշխատանքները, որոնք իրականացվում են մեկ տեղամասում, իհեսնենք, ողբերգական պայթյունի հետևանքով զոհվել էր 16 քաղաքացի, նրանցից մեկի ինքնությունը առ այսօր պարզված չէ։ Սուրմալու առևտրի կենտրոնի տարածքում հանետ կորած կարող է համարվել 2 քաղաքացի։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամ Խաչատուր Սուքյասյանը հայտարարություն է տարածել Սուրմալուի դեպքի առնչությամբ։ Սույն թվականի օգոստոսի 14-ին Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունից հետո սոցիալական ցանցերում, ինչպես նաև որոշ լրատվամիջոցներում հայտնվեցին զրպարտիչ նյութեր, առայն որ առևտրի կենտրոնում պայթյունը կազմակերպված է եղել падգամավոր Խաչատուր Սուքյասյանի եւ իր ընտանիքի անդամների կողմից։ Սոցիալական ցանցերում որոշ օկտատերեր, ինչպես նաև կեղծ օկտահաշիվներ նմանաբովանդակ նյութերով կազմակերպված արշավ են սկսել Սուքյասյանների դեմ։ Սա արվում է քաղաքական նպատակով եւ հատուկ հրահանգով Սուքյասյանների հանդեպ ատելություն սերմանելու եւ նրանց բարի համբավը արատավորելու համար։ Քանի որ վերոնշյալ տեղեկությունը լեկտի սուտ լինելուց բացի նաեւ առերևույթ հանցագործության հատկանիշներ է պարունակում, մեր ընտանիքին վերագրվում է ծանր հանցագործություն կատարելու կեղծ մեղադրանք, ակնկալում ենք, որ իրավապահ մարմինները կհայտնաբերեն ու պատասխանատվության կենթարկեն մեղավորներին, կանխելով մեր ընտանիքի կամ այլ անձանց նկատմամբ հետագայում նման եղկելի արարքի կրկնությունը։ Ցավակցում ենք զոհերի հարազատներին։ Շարունակենք մի քանի րոպեից։
Բրյուսելում կայացել է Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանի և Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևի հանդիպումը։ Բրյուսելում անցկացրին կարծյունավետ և բովանդակալից քննարկումներ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների և Եվրամիության ներգրավվածության վերաբերյալ։ Թվիտերում գրել է Հարավային Կովկասի և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը, որի միջնորդությամբ էլ տեղի է ունեցել հանդիպումը։ Հայաստանի Հանրապետության կողմից Արցախի մի շարք բնակավայրերի քաղաքացիական բնակչության իրավունքների պաշտպանության համար Մարդու իրավունքների Եվրոպական դատարան ներկայացված միջանկյալ միջոց կիրառելու մասին պահանջի հիման վրա օգոստոսի 19-ին ՄԻԵԴ-ը վերահաստատել է 2020 թվականի սեպտեմբերի 29-ին կիրառված և նույն թվականի նոյեմբերի 3-ին առավել ընդլայնած միջանկյալ միջոցը, նշելով, որ այն շարունակում է ուժի մեջ մնալ։ Այդ մասին հայտնում են միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ գրասենյակից։ ՄԻԵԴ-ը կողմերին հորդորել է ձեռնպահ մնալ այնպիսի գործողություններից, որոնք կարող են հանգեցնել քաղաքացիական բնակչության կոնվենցիայով պաշտպանող իրավունքների խախտմանը։ ՄԻԵԴ-ը նաև արձանագրել է, որ Հայաստանի կառավարության վկայակոչած իրադարձությունների, այն է խաղաղ բնակավայրերի ուղղությամբ իրականացվող զինված հարձակումների, Բերձոր և Աղավնու համայնքների բնակչության տեղանման սպառնալիքների մասով կիրառելի է 2020 թվականի սեպտեմբերի 29-ի կայացված և մինչ օրս ուժի մեջ գտնվող որոշումը։ Կարմիր դրոշի նախազգուշացում Ադրբեջանին այս օրերին այսպիսի ահազանգի հնչեցրել ցեղասպանության կանխարգելման հարցերով զբաղվող Լեմկինի ինստիտուտը հերթական անգամ բարձրաձայներով հայ ժողովրդի և հայկական մշակութային ժառանգության նկատմամբ Ադրբեջանի սպառնալիքների և վայրագությունների մասին։ Ինստիտուտը ցեղասպանական է համարել այդ սպառնալիքները։ Կարմիր դրոշի ահազանգը համարվում է ամենաբարձրը, որը հնչեցվում է ոչ առաջին անգամ։ Ցեղասպանություն եզրույթի հեղինակ Ռաֆայել Լեմկինի անվան ինստիտուտը գործունեություն է ծավալում աշխարհով մեկ ցեղասպանության կանխարգելման ուղղությամբ։ Եվ հենց այդ շրջանակում, նկատի առնելով ադրբեջանական ագրեսիան ու վայրագությունները, սպառնալիքները հայկական ինքնության և մշակութային ժառանգության նկատմամբ, ինստիտուտը ադրբեջանի կողմից ցեղասպանական գործողությունների վերաբերյալ կարմիր դրոշի ահազանգ է հնչեցրել։ Վերջերս տարածված Telegram-յան տեսանյութում երևում է, թե ինչպես է ադրբեջանցի զինվորը կապում մոտակա հայկական գերեզմանոցից փորված հայկական գանգը զինվորական բեռնատարի հետևի մասում, ինչ ծառայեկիցներն ուրախանում են։ Այս նոր ակնհայտ վայրագության հետևանքով Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը կրկին կարմիր դրոշով ահազանգ է հրապարակում ադրբեջանի համար, նախազգուշացնելով հայերի դեմ սպառնացող ցեղասպանության մասին, ինչպես անջատված Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում, Արցախ, այնպես էլ Հայաստանում։ Գերեզմանների և այլ թաղման վայրերի պղծումը ցեղասպանության շրջան ակում դիտարկվող վայրագություն է, քանի որ այն ձգտում է թիրախավորել, նվաստացնել, ոչնչացնել ինքնությունը և ժխտել թիրախային խմբի արժանապատվությունը նույնիսկ մահից հետո։ Կարմիր դրոշի այս ահազանգը առաջինը չէ, և ինստիտուտը վկայակոչում է իր նման առաջին ահազանգը։ Մեկ դրվագ մեր առաջին ահազանգից, նկատի առնելով ադրբեջանի կառավարության զինվորականների մամուլի և կրթական համակարգի կողմից հայերի ռասայականացված տարբերակում ադրբեջանական ցանկացած ներխուժում էթնիկ հայեր ներառող տարածքներ, կարելի է ակնկալել, որ կբնութագրվեն ցեղասպանական վայրագություններով։ Ցեղասպանության վայրագության վտանգը հատկապես գալի է այժմ, հաշվի առնելով վերջին լուրերը հայաբնակ Աղավնու և Բերձոր քաղաքները ադրբեջանին հանձնման, ինչպես նաև ադրբեջանի կողմից հրադադարի համաձայնագրի շարունակական հաստագրված խախտումների մասին։ Այն, որ ադրբեջանական կողմի գործողությունները ցեղասպանական ենթատեքստ են պարունակում, ինստիտուտը հիմնավորում է թե 44-օրյա պատերազմի ընթացքում ադրբեջանական վայրագություններով, թե վերջին շրջանում հնչած հայտարարություններով։ Ադրբեջանցի զինվորների պահվածքը 2020 թվականի Արցախի հետ պատերազմի ժամանակ, որտեղ գերի ընկած հայ զինվորների և խաղաղ բնակիչների մասնակցությամբ խոշտանգումների, սպանությունների և գլխատման տեսանյութերը սովորական էին, ինչպես նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի բազմաթիվ հայտարարությունները, որ Երևանը ադրբեջանական պատմական հող է, ավելի լայն ցեղասպանական ենթատեքստ է ապահովում ադրբեջանական ներկայիս վայրագությունների համար։ Այս ամենը մեջբերելով, ինստիտուտը հատուկ շեշտում է, որ միջազգային հանրությունը անտեսում է և կոչ է անում քայլեր ձեռնարկել կանխելու Ադրբեջանի և Թուրքիայի գործողությունները։ Միջազգային հանրությունը, հատկապես ՆԱՏՕ-ն և նրա անդամ երկրները, շարունակում են անտեսել ադրբեջանցի ցեղասպան հայտարարությունները, ցեղասպանական ներքին գաղափարական մշակույթը և ցեղասպանական գործողությունները, որոնք բոլորն էլ աջակցվում և առաջ են մղվում Թուրքիայի կողմից։ Մենք կոչ ենք անում միջազգային և պետական բոլոր մարմիններին վերահսկել Թուրքիային և Ադրբեջանին ցեղասպան գաղափարախոսության և գործելակերպի համար, ճնշում գործադրել Թուրքիայի և Ադրբեջանի վրա դադարեցնելու հայ ժողովրդի դեմ ուղղված իրենց ցեղասպանական սպառնալիքները և ամրապնդելու հայերի և հայկական ինքնության անվտանգության
հաջողությունը հանրապետությունում, Հայաստանի Արցախի հանրապետության եւ ամբողջ աշխարհի սփյուռքի համայնքներում։ Քրիստիան Լագուլյան, Հորիզոն։ Շատ կարևոր է, որպեսզի միջազգային հանրությունը գիտակցի հետ պատերազմյան Արցախի մարդասիրական խնդիրների սերությունը եւ ստիպի Ադրբեջանին հետ կանգնել իր ագրեսիվ պահվածքից եւ Արցախը էթնիկ զտման ենթարկելու քաղաքականությունից, որը հանգեցնում է արդեն իսկ դժվար մարդասիրական իրավիճակի հետագա բարդացմանը։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Պաշտպանը եւս մեկ անգամ կոչ է արել մարդասիրական համակարգի բոլոր միջազգային կազմակերպություններին մոբիլիզացնել իրենց կամքը եւ ռեսուրսները վեղմելու Արցախի ժողովրդի տառապանքները։ Հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովը այսօր նիստեր գումարել փորձելով պարզաբանել այն իրավիճակը, որը ստեղծվել է ուժի մեջ մտած դատական ակտերի հետևանքով։ Խոսքը հանձնաժողովի 2021 թվականի հունվարի 15-ի եւ հունիսի 4-ի որոշումների մասին է, որոնց համաձայն H2 հեռուստաալիքը զրկվել էր հարային մուլտիպլեքսում հեռարձակում իրականացնելու հնարավորությունից։ Որն է խնդրի նախապատմությունը։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի 2021 թվականի հունվարի 15-ի եւ հունիսի 4-ի որոշումներով հանրային երկրորդ հեռուստաալիքը հանրապետական եւ մայրաքաղաքային սլոթի հեռարձակման մրցույթի արդյունքներով պարտվել էր, քանի որ հավաքել էր քիչ միավորներ։ Պարզ ասած, եթերի հնարավորությունից զրկվել։ Հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովի 2 որոշումները հեռուստաընկերությունը բողոքարկել էր։ Դատարանը բավարարել է պահանջը եւ անվավեր ճանաչել մրցույթի արդյունքները, որից հետո չնայած այդպիսի պահանջ չէր ներկայացրել մեր հանձնաժողովը, հանրային մուլտիպլեքսում հանրայինի լրատվական ծրագիրը, ինչպես գիտեք, դադարեցրել էր իր հեռարձակումը, եւ նախադեպային այս իրավիճակից ելնելով Հայաստանի բոլոր մայրաքաղաքային եւ հանրապետական սփռման հեռուստաընկերությունները դիմեցին մեզ, որպիսի մենք պարզաբանում տանք, թե ինչով է դա անդրադառնում իրենց գործնեությանը եւ արդյոք նրանք պատավոր են դադարեցնել իրենց հեռարձակումը հանրային մուլտիպլեքսում։ Բանն այն է, որ եթե դատարանն անվավեր է ճանաչում մրցույթի արդյունքները, նշանակում է մնացած հեռուստաընկերությունները եւս չպիտի հեռարձակվեն, մինչեւ նոր մրցույթ հայտարարվի ճանաչվեն նոր հաղթողներ։ Մինչդեռ հաղթող հեռուստաընկերությունները արդեն բավարարել են մրցույթի պայմանները եւ եթեր են հեռարձակվում։ Համաձայնենք, որ կա իրավական կազուս։ Այդ անբավարարության հետևանքով հանձնաժողովը արել է դատական ակտին պահանջը, այսինքն երկու որոշումների, անբավարար ճանաչված որոշումների թեմայով նոր մրցույթներ է հայտարարվել։ Այդ մրցույթները արդեն երկուսն էլ հայտարարված են, եւ դրանից ավել հանձնաժողովը օրենքով այս պահին, այս պահի գործող օրենսդրությամբ սպառել է իր լիազորությունները այս վճիռների կատարման հարցում։ Ու քանի որ հանրային հեռուստաընկերությունը դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռից հետո ստիպված դադարեցրել էր լրատվական ծրագրի հեռարձակումը, մյուս հեռուստաընկերությունները պարզաբանում էին ակնկալում հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովից, ի վերջո լինել թե չլինել եթերում։ Այս աննախադեպ իրավիճակը հեռուստատեսության եւ ռադիոյի հանձնաժողովում ուսումնասիրել են։ Միջազգային պրակտիկայում եւս ասում են, չի եղել նման դեպք, որ ամբողջ եթերը դադարեցվի։ Ինչ են նախատեսում տեսալսողական մեդիայի մասին մեր օրենսդրությունը։ Հիմնական իրավական ակտերը, որով մենք առաջնորդվում ենք, դեր առաջինը տեսալսողական մեդիայի մասին օրենքն է, որը ունի լիցենզիայի դադարման հստակ կետեր, որի մեջ դատական ակտով դադարում չի մտնում, ինչպես նաև լիցենզիայի մասին օրենքի 37-րդ հոդվածն ունի կետեր, որով լիցենզիան դադարում է, այնտեղ եւս այս դեպքը նշված չէ, նշված է այլ օրենքով նախատեսված դեպքեր, այլ օրենքով նախատեսված դեպքերն էլ հղում է տա պետք է լինի արդեն մեր օրենքում, մեր օրենքում էլ նման դեպքեր նախատեսված չեն։ Հանձնաժողովի լիազորությունների շրջանակը եւ իրավական դաշտը այս պահին լիցենզիայի գործողության դադարման լիազորություն հանձնաժողովին չեն տալիս։ Հանձնաժողովի նախագահը նշում է, դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռը խնդրահարույց է եւ մի քիչ զարմանալի, սակայն դա հարցի մի կողմն է։ Օրենքի պահանջի համաձայն հայտարարվել է երկու նոր մրցույթ՝ մայրաքաղաքային եւ հանրապետական սլոթի հեռարձակման։ Մեկի արդյունքները կամփոփվեն նոյեմբերին, մյուսինը դեկտեմբերի կեսերին, սակայն խնդիրը ոչ միայն իրավական է։ Պատկերացրեք, միացնում եք հեռուստացույցը եւ միանգամից տեղական 5 հեռուստաընկերություն չի հեռարձակվում։
Ինչ է դա նշանակում հերոստատիտողի եւ հենց այդ հերոստանգերությունների համար, որոնք հիշեցնեն, ինչպես կարգն է մասնակցել են մրցույթին, հաղթել, մի քանի տարվա կտրվածքով զգալի ներդրումներ կատարել, ունեն պարտավորություններ հանրության եւ գովազդատուների առջեւ, ունեն նաեւ արկային պարտավորություններ։ Այդ ամենը մենք եթերազրկելով մենք Պաստորին կասեցնում ենք այդ հեռուստաընկերությունների հետագա ոչ միայն զարգացումը, այլ նաև շատ հնարավոր է եթեր վերադառնալը։ Սա մեկ։ Երկրորդը, մենք չպետք է մոռանանք, որ հանրային մուլտիպլեքսով հերարձակումը դա պետության պարտավորությունները, պարտավորությունն է, որով ինքը ապահովում է Հայաստանի բնակչությանը բազմազան տեղեկատվության, այլ անվճար տեղեկատվության աղբյուր աշխարհում գոյություն չունի, որովհետև տեղեկատվության ստանալու համար յուրաքանչյուր անձ քաղաքացի պետք է ինչ-որ գումար ծախսի, հա, միանա կաբելային ցանցերին, որպեսզի այնտեղ հեռուստացրագրեր նայի, մտնի համացանց, որի համար ևս պետք է վճարի։ Մյուս տեսանկյունից հանրային մուլտիպլեքսով հեռարձակվող հեռուստաընկերությունների եթերազրկումը առաջին հերթին հարված է սոցիալապես անապահով խավին, մի քանի տասնյակ հազար մարդկանց, քանի որ կրկին շեշտենք, նրանք դիտում են այդ հաղորդումները անվճար։ Երրորդը դա ևս սոցիալական խնդիր է, մասնագետներ, հարյուրավոր մասնագետներ, որոնք աշխատում են այդ հեռուստաընկերությունում, նույնիսկ ժամանակավոր անգործ են մնում, նրանք մասնագետներ են, նրանք շատ լավ կատարում են իրենց պարտավորությունները, բայց այլ աշխատանք չեն կարում կատարել, իսկ մասնավոր հեռուստաընկերությունները այդ պարտավորությունները այդ չգործության ժամանակ պահպանել աշխատատեղերը դժվար թե կարողանան իրականացնել։ Իրավական բաց թողման արդյունքում ստեղծված աննախադեպ ճգնաժամը, որը փաստորեն ստեղծվել է դատարանի օրինական ուժի մեջ մտած վճռից հետո, հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը որոշել է լուծել հետևյալ կերպ։ Հաշվի առնելով իրավական դրույթների պահանջների և ստեղծված իրավիճակի համակարգային ուսումնասիրությունը, պարզ է դառնում, որ մինչև հանձնաժողովի կողմից հանրային մուլտիպլեքսի հանրապետական և մայրաքաղաքային նոր մրցույթների արդյունքում որոշումների կայացումը, համապատասխան լիցենզիաների գործողությունը չի կարող դադարեցվել և հանրային մուլտիպլեքսում գործող հեռարձակողները կարող են շարունակել իրենց հեռարձակումը, ինչպես նաև եթեր վերադառնա հանրային հեռարձակողի լրատվական ծրագիրը։ Դրանից հետո օրենսդրական նախաձեռնության տեսքով հարցը հնարավոր է մտնի ազգային ժողով։ Անկասկած է, որ օրենսդրական կարգավորման անհրաժեշտություն կա հետագայում այսպիսի իրավիճակներից խուսափելու համար։ Լիանա Ռաֆայելյան, Լևոն Խաչատրյան, Հորիզոն։ Թեման շարունակենք իրավաբան Սիմոն Ֆարմանյան հետ։ Բարև ձեզ, պարոն Ֆարմանյան, շնորհակալ ենք մեզ հյուրընկալվելու համար։ Այ կարող եք մեկնաբանել, ինչպես է առաջացել իրավական այս ճգնաժամը։ Իրավական ճգնաժամը առաջացել է նոր օրենքի ընդունումից հետո, երբ որ տեղի ունեցավ մրցույթ հանրապետական սփռման համար, հեռարձակման համար մրցույթ հայտարարվեց, և մրցույթի արդյունքում աղտող ճանաչելու մասին որոշում կայացվեց, որով որ համապատասխան հեռուստաընկերությունները հաղթող ճանաչվեցին և լիցենզիա ստացան հեռարձակման համար։ Այս գործընթացում մասնակցություն ուներ նաև Հ2-ը, որը որ դժգոհ լինելով մրցույթի արդյունքներից վիճարկեց հեռուստատեսության ռադիոյի անձնաժողովի քննարկվող որոշումը, և դատարանը անվավեր ճանաչեց ՀՀ հաղթող ճանաչելու մասին որոշումը։ Հատկանշականը ինչի վրա ֆիքսվենք, այստեղ ոչ թե անվավեր ճանաչվեց ոչ թե այն պատճառով, որ շանթ հեռուստաընկերությունը կամ չգիտեմ մնացած հանրապետական սփռում ունեցող հեռուստաընկերությունները արժանի չէին հաղթելու, նրանց առաջարկը լավներ կամ վատներ, այլ պարզապես այն պատճառաբանությամբ, որ ՀՌՀ-ն ճիշտ չէր մեկնաբանել կամ չէր մեկնաբանել, հա, սխալեր մեկնաբանել իր որոշումը, այսինքն այս անվավեր ճանաչելու մասին որոշումը դատարանի դատական ակտը դեռևս չի նշանակում, որ գործող հեռուստաալիքները չէին կարող հաղթել, այսինքն նրանց հայտը վատն էր և ավելի լավ է ներկայացվել։ Պարզապես որոշմամբ ճիշտ հիմնավորում չի տրվել։ Ճգնաժամը
ինչպես առաջացավ, երբ որ անվավեր, որպեսի պրոցեսը պատկերացնենք, այսպես է, հա, դիմում են հեռուստաընկերությունները հայտով մրցույթին մասնակցելու համար, մրցույթի արդյունքում որոշում է կայացվում հաղթող ճանաչելու մասին, ով որ հաղթող է ճանաչում, այսինքն ստանում է առավելագույն բալերը, դրա հիման վրա վճարում է պետական տուրք, պետական տուրքի վճարման անդորագրով ներկայացնում է, անդորագիրը ներկայացնում է հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողով, իրեն տալիս են լիցենզիա, եւ տեսալսողական մեդիայի մասին օրենքով է հստակ ամրագրվում է, որ հեռուստաընկերությունը համապատասխան հեռարձակում իրականացնում է լիցենզիայի հիման վրա։ Ամբողջ խնդիրը ինչու՞մ առաջացավ, որ հեռուստաընկերությունները ունեցան լիցենզիա, ստացան իրենց լիցենզիան եւ անվավեր ճանաչվեց լիցենզիայի տակի որոշում, բայց լիցենզիան դադարելու որևէ իրավական կարգավորում չկա, այսինքն ինչ հիմքով պետք է լիցենզիան դադարել։ Ու առաջացավ այսպիսի կազուսային իրավիճակ, երբ որ լիցենզիայի տակ ընկած հիմքը, հիմնավորումը, այսինքն հաղթող ճանաչելու մասին որոշումը չկա, սակայն լիցենզիայի դադարեցման համար օրենքով սահմանված հստակ կանոնակարգում չկա։ Սա մեկ պատճառ ճգնաժամի առաջացման համար։ Երկրորդ պատճառը, մենք թերևս օրենսդրորեն ևս պատրաստ չէինք այս իրավիճակին, ինչի պատրաստ չէինք, որովհետև բոլորս հասկանում ենք, որ գործ ունենք պետական սեփականություն հանդիսացող սահմանափակ ռեսուրսի հետ, հանրային մուլտիպլեքսի հետ, որը որ ապահովում է հասարակության տեղեկացված լինելու իրավունքը, հա, եւ այդ մուլտիպլեքսը պետք է ծառայի նաև հասարակությանը, հա, համապատասխան տեղեկացված լինելու իրավունքը ապահովելու տեսանկյունից, եւ երբ մենք չենք նախատեսում կարգավորում, երբ որ առաջանում է բաց ժամանակահատված, հա, իրավական տեսանկյունից անվավեր ճանաչվեց, թեկուզ կարող էր նաև լիցենզիան անվավեր ճանաչվել, լիցենզիան անվավեր ճանաչվեց, մինչև նոր մրցույթը հայտարարվի, այդ ընթացքում տեղեկատվությունը ինչպես պետք է հասնի հանրությանը, այս մասով երևս մենք ունենք իրավական խնդիր, եւ բուն ճգնաժամը գուցեև հենց առաջացավ այս խնդրի պատճառով։ Կարող ես դատարանը որոշում կայացնել, որը վերաբերել միայն այն հեռուստաընկերությանը, որը վիճարկել է ՀՌԱ-ի այս որոշումը։ Ոչ, չէր կարող, ըստ իս չէր կարող կայացնել, որովհետև որպեսզի պատկերացնենք ինչն է դատարանը անվավեր ճանաչել, դա մրցույթ է հայտարարվել, մրցույթում ասվել է, որ կա 5 ազատ սլոթ, որի համար դիմել են տարբեր հեռուստաընկերություններ, մասնակցել են, որ այդ սլոտները շահ են, եւ նրանք դիմելուց չեն ասում, այ ես ուզում եմ 4-րդ սլոթը, 3-րդ սլոթը կամ առաջին սլոթը, նրանք բոլորը դիմում են 5 սլոթի համար, 5-ից մեկը, որը որ եղավ, եւ այս տեսանկյունից դժվար է ասել, թե երկուսը, որ այսինքն ոչ թե դժվար, ընդհանրապես չես կարող ասել, որ սլոթի համար է դիմել, 1 եւ 2-րդ, այստեղ ընդհանրապես հիմնավորվածության մասին էր խոսքը գնում, այսինքն հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի որոշման հիմնավորվածության մասին էր խոսքը, ընդհանրապես ասում էր անիմեր, այսինքն հերկուսի խնդիրը ոչ թե հեռուստաընկերությունների հետ էր, այս մի հեռուստաընկերությանը հայտը վատն էր, այս մեկինը լավն էր, այլ նրա մոտ ավելի շատ, այսպես ասած, իրավական հարցադրումը նրան մեր, այ ինչու էր իմը վատը, որ ես չհաղթեցի, դու չես հիմնավորել, հա, հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողով, այստեղ էր խնդիրը։ Արզ, ինչու է հարցրեցի դա, որովհետև այս դեպքում որոշումը, ավելի ճիշտ գուցե որոշման իրավական հետևանքները ակասում են տեսալսողական մեդիայի մասին օրենքին։ Հետևանքները ոչ թե սենց ասենք հակասում են տեսալսողական մեդիայի մասին օրենքին, այլ սահմանադրությամբ երաշխավորված, հա, անձանց տեղեկություն ստանալու իրավունքին է հակասում, այս, եթե ավելի կոնկրետացնենք, եւ
այդ հակասությունը առաջացել է տեսալսողական մեդիայի մասին օրենքում, համապատասխան տեսալսողական մեդիայի մասին օրենքով ըստ երևույթին բացակայում է այն կարգավորումը, որը որ պետք է ապահովեր այս ճգնաժամային իրավիճակում խնդրի լուծումը։ Օրինակ, պայմանական ասենք, գուցե կարող էր լինել իրավական նորմ տեսալսողական մեդիայի մասին օրենքով, որ եթե այսպիսի իրավիճակ է լինում, ապա նախկինում հաղթած ճանաչված հեռուստաընկերությունները շարունակում են հեռարձակվել մինչև նոր լիցենզիաների տրամադրում, այսինքն մինչև նոր մրցույթ կհայտարարվի, նոր հաղթող ճանաչող կլինի եւ այլն։ Այս տեսանկյունից կապահովեր նաեւ տեղեկատվական անվտանգությունը, որովհետեւ սա իրականում շատ ավելի խորն է խնդիրը, ոչ միայն այն պատճառով, որ հանրապետական սփռում ունեցող հեռուստաընկերությունները չեն հեռարձակվում, այլ նաև խախտվում է օտարերկրյա և տեղական հեռարձակողների հարաբերակցությունը, հա՞, մենք միջազգային պայմանագրերի հիման վրա Հայաստանում հանրապետական սփռում ունի նաև ռուսական հեռուստաալիքը։ Տվյալ պարագայում, որպեսզի պատկերացնենք, այ 5 հանրապետական սփռում ունեցող հեռարձակող դադարում են հեռարձակվելուց եւ մնում են ընդամենը 2 հեռարձակող, հանրային հեռարձակողները եւ 1 ռուսական հեռուստաալիք, որը որ նաեւ տեղեկատվական անվտանգության տեսանկյունից կարծում եմ կարող է խնդիրներ առաջացնել։ Ես ճիշտ եմ պատկերացնում, որ սա նաև հասարակության մի մեծ խմբի շահերի, հա, ոտնարում է, իրավունքների ոտնարում։ Բնականաբար, նորից եթե վերադառնանք սահմանադրության մամուլի ազատության, այսպես ասած, իրավունքին, որ իր մեջ ներառում է նաև անձանց տեղեկություն ստանալու իրավունքը, բնականաբար իրավական այս բացը անմիջական հետևանք է ունենում սահմանադրությամբ երաշխավորված իրավունքի վրա եւ դրա արդյունքում բնականաբար միայն եւ միայն դժում են մեր քաղաքացիները։ Նման նախադեպեր եղել են ես մոտ։ Նախադեպ իրավիճակը աննախադեպ էր, այսպես ասեմ, առաջին նախադեպը եղավ 1-2 ամիս առաջ, պարզապես իրենք նախադեպ դեռ էլ չեմ համարում, որտեղ շատ կարճ էր ժամանակատվածը եւ որևէ փոփոխություն չեղավ, խոսքը վերաբերում էր մայրաքաղաքային սփռում ունեցող Հայաստանի առաջին լրատվական ալիքին, հա, հանրային հեռարձակողի կողմից հեռարձակվող, այնտեղ էլ ամբողջովին նույն իրավիճակներ, նորից Հայաստանի H2-ը մտել էր դատարան, անվավեր էր ճանաչել ՀՌՀ-ի մայրաքաղաքային սլոթի համար հայտարարված մրցույթում հաղթող ճանաչելու մասին որոշումը եւ այդ պարագայում նույնիսկ հասան նրան, որ անջատվեց հեռուստաալիքը, հա, այսինքն այն հեռուստաալիքը, որը որ մայրաքաղաքային սփռման համար հեռարձակման իրավունք էր ձեռք բերել, նրա հեռարձակումը դադարեցվեց։ Կարծում եմ, սակայն այսօրվա հեռուստատեսության ռադիոյի անձնաժողովի որոշումը ենթադրում է, որ պետք է վերականգնվի հեռարձակումը։ Պաստորեն, օրենսդրական բաց կա կամ գուցե խնդիրը օրենսդրորեն կարգավորելու հանրահաշտություն կա, այդ մասին այսօր հանձնաժողովում եւս խոսվել է, Տիգրան Հակոբյանը նշել է, որ արժի, որ այս հարցը քննարկվի նաեւ ազգային ժողովում, բայց հանձնաժողովը խնդիրը արժի ներկայացնելու իրավասություն ես որքան գիտեմ չունի, այդ դեպքում ինչպես կարող է խնդիրը տեղափոխվել ԱԺ-ը։ Գիտեք, խնդիրը այնքան է հանրայնացվել, կարծում եմ արդեն, որ կան համապատասխան խողովակներ, որպիսի դա բարձրացնեն եւ այդ հարցը լուծեն։ Օրինակ, կառավարությունը կարող է նախաձեռնություն ցուցաբերել, ազգային ժողովի պատգամավորները կարող են, այսինքն այնպես չի, որ աննար իրավիճակ է, ոչ մեկ չի կարող դիմել համապատասխան փոփոխություններ անելու համար, բայց նախապես նախ պետք է հասկանանք, ինչ փոփոխություններ պետք է կատարվեն։ Կարծում եմ, խնդիրը ավելի շատ էստեղ է, այլ ոչ թե որ խողովակով պետք է դա գնա հասնի ազգային ժողով, որտեղ եղանակները կան, բազմաթիվ են,
այսքան իրավական փոփոխություններ երկրում կատարվում են, հաստատ սրա համար էլ մի խողովակ կգտնվի, դա կլինի կառավարությունը, չգիտեմ դա կարող է լինել հենց անմիջապես ազգային ժողովը, կարծում եմ այդ մասով խնդիր չկա, խնդիրը այնտեղ է, թե ինչպես լուծում տանք, հա, ստացված, ստեղծված իրավիճակին, որպեսզի հետագայում ձեր պատկերացմամբ ինչպես. Ես մոտարապես արդեն ներկայացրի, այսինքն երևի պետք է նախատեսվի լուծում, որ եթե ոչ հեռարձակողի մեղքով, այսինքն ինքը, չգիտեմ, իրավախախտում թույլ չի տվել, կեղծ փաստաթուղթ չի ներկայացել, հայտը ներկայացնելուց, ոչ իր մեղքով հաղթող ճանաչելու մասին որոշումը անվավեր է ճանաչվում, ու այդ պարագայում շարունակում են հեռարձակումը իրականացվել տվյալ սլոթով, մինչև տվյալ սլոթի համար նոր մրցույթ կհայտարվի, մրցույթի հիման վրա հաղթող կճանաչվի և նոր հեռարձակողը կհեռարձակվի։ Շնորհակալություն, այսքանը, հարգելի հեռուստատողներ, մեր հյուրը իրավաբան Սիմոն Ֆարմանյանն էր։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին, առաջկա 5 օրերին Հանրապետությունում սպասվում է առանց տեղումների եղանակ, Արագածոտնի և Կոտայքի նախալեռներում արմավիրում երեկոյան ժամերին սպասվում է քամուշ գնացում 14-ից 17 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը օգոստոսի 20-ից 22-ը աստիճանաբար կնվազի 2-ից 3 աստիճանով։ Այդուհանդերձ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ պայմանավորված բարձր ջերմային ֆոնով և տեղումների բացակայությունը Հանրապետության նախալեռնային և հովտային գոտիներում սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Այսքանը, բարի գիշեր։Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։